Harkeli hayrına gitsinler. Այսօր մեծն զորավար ընտրանիքի ձնթյան դարը դարձն է։ Մենք փաստելու ենք Հայաստանի ժողովրդին ողջ հայության, որ միասնության մեջ է հաղթանակը։ Գործնական հանդիպումներից հետո կվերադառնամ միանալու համար այս աննախադեպ միասնության, ժառանգություն, համախմբում, հաղթանակ, հաջողություն է մաղթում ձեզ և մեզ, մեր ողջ ժողովրդին, գյուղին և քաղաքին, որովհետև ապրիլի երկուսին մենք վերջապես հաղթելու ենք։